Բարև ձեզ սիրելի բարեկամներ, ես Մայիս Կարիբյան եմ, նորից եթերում Connect4ever Show-ն է, այսօր հետաքրքիր կարևոր նյութերի մասին եմ խոսալու, բայց միջև այդտեղ անցնել ուզում եմ մի փոքր ձեզի ավելի մոտիկից ծանոթացնել connectforever.org website-ը, իր կայքը, և մի քանի կարևոր կետեր կա, որ ուզում եմ ձեր ուշադրությանը տալ, և նրանք, ովքեր հետևում են մեզ, կարող են օգտվել, և ընթացքում այս website-ը ավելի կատարելագործվելու է և ավելի հետաքրքիր նյութեր է իր մեջ պարունակելու և ավելի օգտակար է լինելու ձեզ։ Հոմա ուզում եմ ասեմ, որ սա website-ն է connectforever.org, երբ որ դուք այցելեք, կտեսնեք, թե generally ինչի մասին է մեր շոն, առաջի էջում ներկայացնում է այն թեմաների մասին, ինչի մասին մեր ծրագիրն է, մեր շոն է, հավատքի ընտանիքի, առողջության և ֆինանսների մասին, մեր commercial YouTube վիդյոն է, դուք նաև կարող եք մեզ հետևել YouTube-ում և հետևել բոլոր ծրագրերը, եթե գնաք մեր website-ից և այցելեք վիդյո age-ը, կտեսնեք, որ բոլոր այն հաղորդումները, որ միջև հիմա մենք ձեզ համար պատրաստել ենք հերթականությամբ website-ումը և գնալով սա շատ անալու է և այն հաղորդումները, որ չեք տեսել, անպայման կարող եք այցելել և դիտել դա։ Մյուս կարևոր կետը մենք ունենք special guest-եր, որ website-ի մեջ են, որ այցելել են մեր շոն և նորից այս մեր գեստերի, մեր հյուրերի լիստը գնալով շատանում է, որի համար նույնպես ես շատ-շատ ուրախ եմ և շնորհակալ եմ, որ օգնում եք մեզ։ Մյուս կարևոր կետը նաև մենք ունենք հովանավորներ, սպանսորներ, որ կարողանում են օգտակար լինել մեր ծրագրին, որովհետև այս ծրագիրը շատ մեծ տեսիլք ունի, ես անձամբ հավատում եմ, որ մեծ հաջող ճանապարհ է սպասում առջևում և օգտակար է լինելու այս հաղորդումը շատ շատերին։ Մյուս կարևոր բանը այստեղ, եթե տենում եք, shop store ունենք անգլերենով, որտեղից ընթացքում ես ավելացնելու եմ, թե ինչեր կարող եք մեր website-ից order տակ և ինչեր են, որ մեր գեստերը իրանց թե CD-ները կլինեն, թե գրքեր կլինեն, թե տարբեր հետաքրքիր բաներ կա, որ նորից website-ից կարող եք օգտվել և վերջում ուզում եմ նշել նաև, երբ որ վերջի այս edge-ն եք, contact us այդ edge-ում, դուք կարող եք մեզի ուղել ձեր հարցերը, շոյերի հետ վերաբերյալ, եթե ուզում եք մեր հետ աշխատել, նաև կարող եք նույնպես գրել մեզի և մենք անպայման ձեր հարցերին կպատասխանենք։ Եվ վերջում ուզում եմ ասեմ, հենց website-ի վրայից, եթե դուք կլիկ անեք YouTube և Facebook նշանների վրա, մի անգամից կտանի մեր YouTube channel-ը և Facebook page-ը։ Այսքանը մի փոքր տեղեկություն connectforever.org website-ի մասին, իսկ այսօրվա topic-ը, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, ֆինանսների մասին է։ Եվ ես անձամբ լինելով ֆինանս ինդուստրիայի մեջ մոտավորապես արդեն 14 տարի շատերին փորձել եմ օգտակար լինել այն բաները, որ սովորել եմ և խորհուրդներ տալ, թե ինչպես իրենք աճեն ֆինանսական և առաջ գնան կյանքում։ Մի փոքր պրեզենտացիա եմ ձեր համար պատրաստել և ես հավատում եմ, որ սա բավականին օգտակար կլինի ձեզ։ Again, welcome to Connect4ever. Այսօրվա topic-ն է ֆինանսների մասին և այն կետերը, այն նյութերը, որոնք ուզում եմ խոսալ, ճիշտ է, մեր հաղորդումը հիմնականում Ամերիկայի Միացյալ Նահանգներից է, բայց ես հավատում եմ ֆինանսները մի նյութ է, որ աշխարի որ ծայրում է լինես, կարևոր է հասկանալ, թե ինչպես է աշխատում փողը, ինչպես է աշխատում գումարը, մեր հայերենով ասած փողի լեզուն պիտի հասկանանք և դրա մեջ շատ իրականություն կա, կապ չունի դու որդ ես ապրում, շատ կարևոր է, թե ինչպես ես հասկանում ֆինանսը և ինչպես ես դու կարողանում ճիշտ ձևով, ճիշտ սիստեմով, ճիշտ մեթոդով կարողանալ օգտագործել քո կյանքում և այն կետերը, որ ուզում եմ հիմա ձեզ հետ բաժնեցնել, հավատում եմ, եթե դուք փորձեք
անել դրանք շատ շատ տարբերություն կտենաք ձեր ֆինանսական կյանքում։ Նշում եմ էլի, կապ չունի դու որտեղ ես ապրում, աշխարհի որ ծայրը որ լինես, ինչքան հասկանաս թե ֆինանսները ոնց են աշխատում, որտեղ որ ապրում ես, այդ կարևոր հիմքը եթե դու օգտագործես, հաջողություն ավելի կունենաս, քան թե ինչքան որ հիմա ունես։ Ու առաջի բանը, ինչպես նշեցի, փողը ունի լեզու, այսպես ասած, որ պիտի հասկանալ։ Առաջի կետը, որ դրել եմ, նշել եմ, որ երբ որ դու գումար ես տանում, թե կլինի դա ամեն ամիսը մեկ, թե շաբաթը մեկ, թե ամեն օր, կապ չունի, բայց կարևորը այն է, որ ամեն անգամ դու վճարվելուց փորձես քո մի մասը, տասանորդը, ինչպես ասած աշունչն է ասում, մի կոմ դնես քո հնարավորին չափին և 10 աստծուն։ Շատ կարևոր մի բան է, որ ցավոք սրտի շատերը չեն անում։ Եվ երբ որ դու աստծուն ես տալի, ինչ ա լինում, Աստված օրհնում ա քեզ ավելին։ Երկրորդ կարևորը, որ պիտի դու նաև 10 քեզ։ Ինչ ա դա նշանակում։ Շատ ժամանակ, երբ որ մենք գումար ենք վաստակում, երբ որ ստանում ենք այդ օրևարցը, թե շաբաթական, թե ամսական, նայած որտեղ ես դու ապրում և ինչպես ես վճարվում, առաջի բանը, որ մարդիկ մեծամասնությունը անում են, դա միանգամից հոգում են իրենց կարիքները, այո, դու պիտի հոգաս քո կարիքները, բայց վեկալ մի փոքր տոկոս, կլինի դա 5%, թե 10% քո աշխատավարձից, և դիր մի կոմ նաև քեզ համար։ Կարևոր չի տոկոսը, կարևորը սովորությունը։ Եվ երբ որ դու այդ անես, հետո ինչ տակը մնաց քո աշխատավարձից, նոր հոգաս քո կարիքները, կտեսնես, որ դու ձևավորում ես մի նոր սովորություն։ Եվ ժամանակի ընթացքում դա մեծ-մեծ օգտակարություն կբերի քո ֆինանսների մեջ։ Երորդը, the best advice, ես անգլերեն նաև կկարդամ, the best advice about how to be financially strong is to have a healthy money habits, ինչպես նոր նշեցի, այդ քո սովորություններն ա, երբ որ դու ճիշտ սովորություն ունենաս գումարի նկատմամբ, դու անպայման աջ կտեսնես քո ֆինանսների մեջ։ Չորրորդ կետը, որ ուզում եմ խոսալ, անգլերեն ասում է understand the difference between needs and wants։ Շատ կարևոր է, երբ որ դու գումար ես վաստակում, գումարի հետ ես աշխատում, հասկանաս, թե ինչն ա տարբերությունը կարիքի և ինչն ա տարբերությունը քո ցանկության։ Մարդկանց մեծամասնությունը, ես էլ լինելով նորից ֆինանս աշխարհի մեջ 14 տարի, շատ-շատ appointment-ների եմ գնացել, հաճախորդների եմ օգնել իրանց ֆինանսների մեջ, մեծամասնությունը ցավոք սրտի, երբ որ գումար են ստանում, իրանք միշտ առնում են մի բան, և դա գալիս ա թե իրանց ցանկությունից առաջինը, ոչ թե կարիքից։ Այսինքն, օրինակի համար, ունես հեռախոս, ունես սելֆոն և նորն է եկել, բայց քո հեռախոսը շատ նորմալ աշխատում է, մի անգամից ցանկությանդ հետևից գնա և փորձիր գնել նորը։ Եթե չի աշխատում և պրոբլեմ ունի և դու կարող ես նորը առնել, նոր այդ ժամանակ փորձիր գնել նորը։ So, այսինքն, երբ որ մի բան առնում ես կյանքում, առաջինը տես, կարիքը ունես, թե քո ցանկությունն ա դրանից առաջ։ Մյուսը, have priorities, այսինքն, շատ կարևոր է քո գումարը ճիշտ հերթականությամբ ըստ կարիքների հոգաս։ Այսինքն, եթե դու ունես մի հոգս, ունես մի ամսեվճար, ունես մի ամեն ամիս, որ մի հատուկ գումար կա կարևոր, առաջինը փորձիր դրա համար խնայել, և եթե կկարողանաս ամսվա վերջում, և իրոք, եթե քո սովորությունները պահպանես, կտենաս, որ կկարողանաս, նոր փորձիր քո հաճույքի համար բաներ անել։ Մյուսը, մի առ այնպիսի բաներ, որ դու չես կարողանում այս պահին գնել, այսինքն, մի փորձիր օրինակի համար բանկից գումար պարտքով վեկալել, կամ շատ ժամանակ մյուսից, որ մի բան առնես, փորձիր հնարավորին չափով դու քո սահմանների մեջ կարողանաս ապրել։ Մյուս 7-րդ կետը, որ ասում եմ, ժամանակը,
right timing անգլերենով ասում են, այսինքն ինչ որ առնում ես, նաև պիտի հատուկ ուշադրություն դարձնես, այս մի բանը որ գնելու ես քո կյանքում, արդյոք ճիշտ ժամանակն է այս պահին։ Միգուցե այդ իրը կամ այդ ապրանքը կամ այդ ինչ որ գնելու ես, միգուցե այս պահին չի ճիշտ ժամանակը, միգուցե մի տարի հետո է, 3 տարի հետո է, շատ կարևոր է նաև ժամանակը։ Մյուս կետը, որ ուզում եմ ձեզ հետ բաժնեցնել, կարևոր կետերից մեկը այն է, որ դու ում հետ ես քո շրջապատում շփվում։ Ես սովորել եմ, որ ամեն կատեգորիայի մեջ, ամեն էրիայի մեջ քո կյանքում, եթե ուզում ես հաջողակ լինել, պիտի փորձես ճարել մարդիկ, որ արդեն հաջողակ են դրա մեջ։ Եթե ուզում ես ֆինանսապես առաջ գնալ, փորձիր ընկերակցել և ճարել մարդիկ, որոնք ֆինանսապես ավելի հաջողակ են կամ ավելի բարձր տեղում են գտնվում, քան թե դու։ Ինչի համար? Որովհետև նրանց հետ շփվելով դու կսովորես այնպիսի բաներ, որ միգուցե դու չգիտեիր։ Այսինքն ունեցիր, անգլերեն ասած, 3-ից, ես նշել եմ 3-ից 5 հատ coach, այսինքն դա մեկը որ դաս տա քեզի, փողի հետ սենց կարելի է վարվել, սենց կարելի անել, էս մի արա, էս արա, շատ-շատ կարևոր մի բան է, որ ամեն էրիայի մեջ դու պիտք ունենաս, եւ մենակ ֆինանսների մեջ չի, առողջության հետ կապված պիտի ունենաս մարդիկ, որ շատ առողջ են, հետևում են իր առողջությանը եւ քեզ խորհուրդներ կարան տան ընտանիքի մեջ, ամեն ինչի մեջ կյանքում ունեցիր քո կողքին մարդիկ, որ կկարողանան քեզ օգտակար լինել։ Եվ իհարկե պիտի իրանց հարցնես, թե իրանք ինչպես են հասել այդ հաջողության ֆինանսների մեջ։ Օրինակ, Ամերիկայում բնակվելով երկար տարիներ, ես շատ եմ շփվել մեծահարուստների հետ եւ այնպիսի բաներ են իրանք ինձ սովորացրել, որ միգուցե ես երբեք իմ կյանքում չիմանայի, բայց շփվելով իրանց հետ, իրանց կարծիքը հարցնելով, իրանց խորհուրդը հարցնելով, դա ինձ շատ օգտակար է եղել։ Չորրորդը շատ կարևոր է, օգնիր մյուսներին։ Կյանքում միշտ մարդիկ մեծամասնությունը, չեմ ասում բոլորը, դա սխալ արտահայտություն չէ, բայց մեծ մասը մարդկանց միշտ փորձում են մեկից, չգիտեմ, մի բանով օգտվել կամ օգնություն խնդրել։ Գաղտնիքը ինչ է? Օգնել ուրիշներին։ Եվ 5-րդ կետը ասում է, remember the secret of living is giving, այսինքն հիշիր, հաջողության գաղտնիքը տալն է, տալ, օրհնել ուրիշին, ոչ թե միայն ֆինանսապես։ Դու կարող ես քո օգնությունը տալ ժամանակի առումով, կարող ես քո օգնությունը տալ ուրիշին քո ինֆորմացիայով, քո խորհուրդներով, այսինքն գաղտնիքը հաջող լինելու համար պետք է օգնել ուրիշներին, նույնը ֆինանսների մեջ, ինչքանով որ կարող ես օգնել ուրիշներին։ 6-րդը, ամեն տարի փորձիր մի հատ նպատակ գրել ըստ Աստծո կամքի քո կյանքի համար, թե դու այս տարի ինչ ա քեզ Աստված առաջնորդում, եւ ունեցիր պլան, թե ինչպես ես դրան հասնելու։ Ես տեսնում եմ շատ մարդիկ տարիները անցնում են, եւ եթե իրանց հարցնես, ու ես շատ եմ անում դա, ի՞նչն է քո նպատակը այս տարի, ի՞նչ ես ուզում անես, ի՞նչ ես ուզում չանես, այդ վատ, եթե մի բաներ կա, որ ուզում ես քո կյանքից հեռա, եւ շատ մարդիկ չունեն ոչ մի ծրագիր, չունեն ոչ մի բան, որ հետևում են, սենց կոպիտ ասած օդի մեջ ապրում են առանց մի նպատակների։ Շատ կարևոր է անգլերեն ասած ունել պլան, մի պլան ունենալ։ Եվ վերջինը, dream about good life and never give up, միշտ երազիր, որ լավ կյանք ունենաս, եւ Աստծուն խնդրիր, որ քո առջև դռներ բացի, եւ հավատում եմ, եթե իրոք հերթականությունը պահես առաջինը 10 Աստծուն, եւ Աստուն միշտ խնդրես, որ քո առջև դռներ բացի եւ մարդիկ բերի, որ քեզ օգտակար լինեն, ես հավատում եմ, որ Աստված միշտ լսող կլինի եւ քեզ միշտ կօրհնի, եւ երբեք մի հանձնվիր, ինչ որ անում ես, մինչեւ վերջ պայքարիր, մինչեւ հասնես քո երազանքին։ Եվ վերջում կարևոր կետերից մեկը, առաջինը տուր Աստծուն, երկրորդը տուր քեզ, երրորդը օգնիր ուրիշներին։ Սա է մի հետաքրքիր եւ կարևոր
կետեր, որ դու փորձես սրանցից որոշները օգտագործել քո կյանքում, ես համոզված եմ, որ դու կտեսնես տարբերություններ։ Շնորհակալություն, որ հետևեցիք այսօրվա ծրագրին։ Ես Մայիս Կարիբյանն եմ, դուք նայում եք connectforever.org educational show-ն։ Շատ շնորհակալություն նաև նրանց, ովքեր հետևում են եւ բաժնեկցում են այս ծրագրերը մյուսների հետ։ Շարունակեք անել դա եւ Աստված օրհնի ձեզ, մնացեք խաղաղությամբ։ Ստեսցյուն։